Ավելուկ. Պատկանում է մեխակաց աղկավորների կարգին, հնդկացորեն ազգիների ընտանիքին, ցեղ ավելուկ։ Բույսի ցողունն ուղիղ է, ճյուղավորվող, կոպիտ։ Տերևներն ամբողջական են, խոշոր, հերթադիր։ Ծաղիկները մանր են, երկսեռ, հազվադեպ միասեռ։ Ծաղկում է մայիս-հուլիսին։ Հավաքում են բույսի արմատներն ու տերևները։ Տերևները մայիս-օգոստոսին, արմատները աշնանը։ Հավաքել մատղաշ տերևները, փռել ստվերոտ կամ հարվող տեղում, հեռացնել վնասված մասերը, հանելուց հետո կտրատել մասերի, լվանալ։ Հաստ արմատները երկարությամբ կտրատել, չորացնել չորանոցում։ Օգտագործվում է որպես արյունը վերականգնող, վեր քամոքող, բակտերիասպան, հակաճիճվային, լուծի, մաշկային հիվանդությունների և վերքերի դեմ։ Եղերդակ պատկանում է բարդածաղկավորների կարգին, աստղածաղկազգիների ընտանիքին, ցեղ եղերդակ։ 60-ից 120 սանտիմետր բարձրության խոտաբույս է, ճյուղերը փռված են, վերին տերևները նշտարաձև են, լայն, նստադիր։ Արմատը հաստ է և իլիկաձև, ծաղիկները երկնագույն են կամ բաց կապույտ, ծաղկում է մայիսի սկզբից մինչև աշուն։ Հավաքում են բույսի տերևները, ցողունները ծաղկակալներով, վերգետնյա մասը հավաքել ամռանը ծաղկման շրջանում, արմատը սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, վերգետնյա մասը չորացնել արևի տակ, մանր կտրատել և պահել տուփերի մեջ, արմատը մաքրել, կտրատել և իսկույն չորացնել չորանոցում կամ վառարանում։ Ունի սրտանոթային, բակտերիասպան, միզամուղ, լեղամուղ, արյունը մաքրող, հանգստացնող հատկություն, լավացնում է ախորժակը և մարսողությունը։ Դաղց պատկանում է շրթնազգիների ընտանիքին, բույսն ունի հակադիր, սուր ատամնավոր եզրերով, ձվաձև կամ նշտարաձև տերևներ, հավաքում են բույսի վերգետնյա մասը, հուլիս-օգոստոս ամիսներին, մասսայական ծաղկման շրջանում, չորացնել ծածկի տակ, որից հետո փշրել, վերցնել տերևներն ու ծաղիկները, ունի սրտի ցավերը վերացնող, հանգստացնող հատկություն, կիրառվում է վերքերի, խոցերի, բերանի խորոչի հիվանդությունների դեպքում։ Եղեսպակ պատկանում է շրթնածաղկավորների կարգին, շրթնազգիների ընտանիքին, ցեղ եղեսպակ։ Խոտաբույսեր կամ կիսաթփեր են, տերևները պարզ, խոշոր, նստադիր, հարթ են։ Ծաղիկները երկշուրթ մանուշակագույն են։ Հավաքում են բույսի տերևները, ցողունները ծաղկակալներով, գարնանը և ամռանը։ Հավաքել բույսի վերգետնյա մասը, փռել կամհարվող տեղում, ապա կտրատել և լվանալ։ Ծածկի տակ չորացնելուց հետո հեռացնել վնասված մասերը, չորացնել չորանոցում։ Հակաբորբոքային, ախտահանող միջոց է բերանի խորոչի և վերին շնչուղիների լորձաթաղանթի հիվանդությունների ժամանակ։ Եղինջ երկտուն պատկանում է վարդածաղկավորների կարգին, եղինջազգիների ընտանիքին, ցեղ եղինջ։ Խոտաբույս է 60-ից 170 սանտիմետր բարձրության, ունի ձվանշտարաձև, ատամնաեզր հակադիր տերևներ, որոնք ցողունի հետ միասին պատված են գեղձային այրող մազիկներով։ Ծաղիկները մանր են, միասեռ, կանաչ, ծաղկում է հունիսից մինչև աշուն, պտղակալում հուլիսից։ Տերևները հավաքում են բույսի ծաղկման ժամանակ, արմատը աշնանը։ Տերևները չորացնել բացօթյա կամ հարվող տեղում, արմատը չորացնում են արևի տակ և պահում պարկերի մեջ, պահպանման ժամկետը 2 տարի։ Ունի արյունը վերականգնող, վիտամինային, միզամուղ, հակաբորբոքային, հակաշաքարախտային, հակալուծային հատկություններ, կարգավորում է մարսողությունը, ամրացնում է մազերը, օգտագործվում է լյարդի և լեղապարկի հիվանդությունների դեմ։ Եզան լեզու պատկանում է բարդածաղկավորների կարգին, ջրախոտազգիների ընտանիքին, ցեղ եզան լեզու։ Բույսի տերևները ջղավոր են, երբեմն հերթադիր կամ հակադիր, ծաղիկները մանր, երկսեռ, սպիտակավուն, ծաղկում է ապրիլ-օգոստոսին, պտուղները հասունանում են ամռան ամիսներին, կարող է հասնել 10-ից 30 սանտիմետր բարձրության։
Հավաքում են բույսի տերևներն ու սերմերը ծաղկման սկզբից մինչև բույսի թառամելը, սերմերը լրիվ հասունանալուց հետո։ Չորացնել բարակ շերտով, միջանցիկ կամ ուտակ։ Սերմերը նույն ձևով չորացնել, փշրել, մաքրել խառնուրդներից և պահել թղթե պարկերում։ Ունի հակաբորբոքային, արյունը մաքրող, խորխաբեր, ցավազրկող հատկություն։ Օգտագործում է այրվածքների, խոցերի, աղիքների հիվանդությունների և միջատների կծածների դեպքում։ Խատուտիկ պատկանում է աստղածաղկավորների կարգին, բարդածաղկավորների ընտանիքին, ցեղ խատուտիկ։ Մինչև 15 սանտիմետր բարձրության խոտաբույս է։ Տերևները բազմաթիվ են, կանաչ, նշտարաձև կամ երկարավուն, ատամնավոր եզերով։ Ծաղիկները լեզվակաձև, վառ դեղին։ Սերմիկները գորշ են, բնորոշ սպիտակ փուփուլով։ Բույսը սկսում է ծաղկել մայիս-հուլիսին, իսկ պտուղները հասունանում են օգոստոսին։ Հավաքում են բույսի արմատները, գարնանը ապրիլ-մայիսին և աշնանը սեպտեմբեր-հոկտեմբերին։ Հեռացնել ավելորդ մասերը, լվանալ և թողնել արևի տակ մինչև կաթնահյութի կտրվելը։ Այնուհետև չորացնել տանիքում կամ չորանոցում միջանցիկ կամ ուտակ։ Ունի ախորժաբեր, մարսողությունը կարգավորող, հանգստացնող, տոնուսը բարձրացնող, կրծքի կաթը ավելացնող, ջերմությունը իջեցնող, պաթոգեն, լեղամուղ, քնաբեր, հակաճիճվային հատկություն։